Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը 2026-ին կվերընտրվի։ Ոչ։ Ինչու եք այդպես կարծում։ Ցանկ չեմ ցանկանում։ Չեմ կարող ասել։ Լավ կլիներ, որ չընտրվեր։ Ինչու։ Որովհետև ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Ոչ աշխատավարձն է բարձրանում, ոչ թոշակը, վիճակը դպրոցների։ Շատ դժգոհ ենք։ Ոչ, չի վերընտրի, որովհետև իրա նման տգետը իրավունք չունի լինի այդ պոստում։ Իմացար, բալիկ ջան։ Ես այստեղ չեմ ապրում։ Վերընտրվի։ Ոչ։ Ինչու եք այդպես կարծում։ Դե ինչ ասեմ, դե ինքը շատ սխալ բաներ է արել, դրա համար էլ չեմ ուզում, որ թուրքերը լցնեն Հայաստան։ Ես ուզում եմ նորմալ ապրենք։ Այո։ Չեմ ուզում, որ ընտրվի։ Ես հույսով եմ, որ չի անցնի։ Կամ բան։ Ես չեմ ուզենա, որ վերընտրվի։ Ես իրեն ձայն կուտամ, Փաշինյանին։ Հասկացար։ Ես Անգլիա կապրեմ եւ եկել եմ հոս։ Ամեն տարի 5 ամիս Հայաստան։ Եւ հայկական պասպորտն ունեմ, բանա ունեմ, այսինքն քաղաքացիություն։ Փաշինյանի նման մեկը չեք ճարետու։ Ժողովուրդ հարստացել է։ Կարգին, կանոնին, ամեն ինչ, ամեն տարի գալուն օրենքները ամենը փոխվել են։ Ինչի՞ չեք Անգլիայից հետ գալիս, դուք էլ հարստանաք։ Որովհետև մենք կապված ենք հոն, մեր եկամուտ հոնդեղ են կու գա։ 6 ամիս հոս, 6 ամին հոն։ Իրավունք չունենք։ Ահա։ Ամեն ինչը կարգին կանոնին 25 տարի, 26 տարի։ Ամուսնացա հոս, ես ու տիկինս ուխտերեր էինք, որ պիտի Հայաստան ամուսնանա։ 1999-ին Սուրբ Հռիփսիմե եկեղեցին ամուսնացա։ Ամեն տարի գալիս եմ հոս եւ փառք կու տամ Աստծուն, թե ահ, ինչ հաջողություն է։ Այնից առաջ Փաշինյանի առաջ տեսել եմ ամեն։ Ամենը տեսել եմ, կեղտոտ, ճամփաները կեղտոտ, մաքրություն չկար, ծառաստան չկար, ասանք ավտոներ չկար, բաները, երթևեկության բասերը տեսնաս հիմա։